Մեր նպատակը ոչ թե առաքելական եկեղեցին պաշտպանելն է, մեր նպատակը ընդամենը այն է, որ այս աղանդը չհափշտակի նաև ընտիրից ինչ որ մարդկանց։ Մենք պիտի փորձենք մեր համայնքը պաշտպանենք, որ մեր համայնքից մարդիկ չգնան այդ աղանդի մեջ ընկնեն, որովհետև Գրիգոր Լուսավորչի գահը մինչև Քրիստոսի երկրորդ գալուստ անխախտ փառավոր այդ գահը լինելու է, այդ գահի գահակալն էլ լինելու է։ Հիմա մեկը ես կյանքում չեմ պատկերացնում որևէ իրավիճակում, որ ես գնամ, ասենք, այդ վիճակներով պատարագի մասնակցեմ, հաղորդություն ստանամ։ Մեր Սյունյաց մետրոպոլիտներից մեկը, երբ որ կաթոլիկ եկեղեցու այդպես իշխանությունները իրեն ճնշում էին, ասում են՝ պիտի կաթոլիցիզմ ընդունես, ասում էր՝ ախր ինչի, մենք առաքելական ենք ու դարեր շարունակ իրար հետ ապրել ենք, ախր դուք եք մեզնից բաժանվել, մենք ձեզնից չենք բաժանվել, մենք բան չենք փոխել, դուք եք փոխել, հիմա ինչ եք ուզում, որ մենք էլ դառնանք կաթոլիկ, հանգիստ աղոթք ենք անում, եկեք իրար հետ աղոթք անենք, բան, չէ, ասում է, դուք առաքելական եք, դուք չեք փրկվելու, դուք պիտի գաք մեր կաթոլիցիզմ ընդունեք, որ փրկվեք ու գնաք դրախտ։